Եթե ինչ-որ մեկը հեռախոսը դնում ա էկրանով ներքև քո հետ նստած ժամանակ, հաճախ դա նշանակում ա, որ ինքը ինչ-որ բան ա թաքցնում ու չի ցանկանում, որ դու իմանաս այդ մասին։ Ահա յոթ գաղտնիք մարդկանց մասին, որոնք ցույց են տալիս, որ նրանք ինչ-որ բան են թաքցնում։ Երկրորդ, երբ մարդկանց խումբը ծիծաղում է, ուշադրություն դարձրու նրանց հայացքներին։ Յուրաքանչյուրը ակամայից նայում է այն մարդուն, ով իրեն ամենահետաքրքիրն է։ Երրորդ, նայիր ձեռքերին։ Երբ մարդը նյարդայնանում է կամ ինչ-որ բան է թաքցնում, նա հաճախ դիպչում է դեմքին, պարանոցին կամ անգիտակցաբար խաղում է առարկաների հետ։ Չորրորդ, հետևիր ժպտալուն։ Անկեղծ ժպտալու դեպքում աչքերի մոտ առաջանում են փոքրիկ կնճիռներ։ Հինգերորդ, ուշադրություն դարձրու ոտքերին։ Եթե խոսակցության ընթացքում մարդը ոտնաթաթերը շրջում է քեզ հակառակ ուղղությամբ, հիմնականում դա նշանակում է, որ նա ուզում է գնալ կամ անհարմար է իրեն զգում։ Վեցերորդ, ուշադրություն դարձրու ձայնին։ Երբ մարդը ստում է, ձայնի տեմբրը կարող է փոքր-ինչ փոխվել, դառնալ ավելի բարձր կամ լարված։ Եվ յոթերորդ, հետևիր թարթելու հաճախականությանը։ Մարդիկ ավելի հաճախ են թարթում, երբ անհանգստանում են կամ թաքցնում են ճշմարտությունը։ Եթե սեղմես բաժանորդագրվել, քո կյանքը կլինի ավելի լավը, քան եթե չսեղմես։